Wi-Fi աշխարհի առաջնության այս շրջագայությունը հերթական կանգառ է այսօր Հայաստանում, եւ մենք շատ ուրախ ենք այսօր հյուրընկալելու գավաթը Երևանում։ Coca-Cola ընկերությունը եւ FIFA ամենահավատարիմ գործընկերն են, եւ այդ համագործակցությունը դեռևս սկսել է 1974 թվականին։ Այնուամենայնիվ 2006 թվականից Coca-Cola-ն եւ FIFA-ն սկսել են նախագիծ FIFA աշխարհի գավաթի շրջագայությունը։ Եվ սա արդեն, ինչպես գիտեք, 4-րդ շրջագայությունն է, որը գավաթը այդ իսկ պատճառով մենք այսօր հյուրընկալում ենք գավաթը Հայաստանում։ Ուրեմն շրջագայությունը կտևի 220 օր, կներառի ավելի քան 50 երկիր, որոնցից 24-ը երբևէ գավաթը դեռևս չի այցելել։ Բարի քեզ, Երևան։ I'm very delighted to be with you. Շատ ուրախ եմ այսօր ձեզ հետ լինելու համար։ Գիտենք, որ 20 տարի առաջ ես իմ գլխավերևում եմ բարձրացրել այս գավաթը Ֆրանսիայի հավաքականի իմ խաղանկերների հետ։ Կարծում եմ, գիտեք, որ այդ թիմում երկու հայ կար՝ Ալեն Պողոսյանը եւ Յուրի Ջորկաեվը։ Նրանք հայկական ցակում ունեն։ Շատ հպարտ եմ մրցանակն այսօր ձեզ ներկայացնելու համար։ Գուցե սա ոգևորի Հայաստանի հավաքականի ավակ Հենրիխ Մխիթարյանին ու նրա թիմակիցներին, եւ նրանք վստահություն ձեռք բերեն աշխարհի առաջնության մյուս ընդրական փուլից առաջ։ Հուսով եմ, որ սրանով կնպաստենք Հայաստանում ֆուտբոլի տարածմանը։ Կարծում եմ, Հենրիխ Մխիթարյանը ցանկացած ակումբում եւ հավաքականում խաղալու անհրաժեշտ որակներ ունի։ Ձեր հավաքականից ես ճանաչում եմ նաեւ Գևորգ Ղազարյանին, որովհետեւ նա խաղացել է Օլիմպիակոսում։ Ինչ վերաբերվում է ձեր ավակին, նա խաղացել է Բունդեսլիգայում, հիմա Պրեմիեր լիգայում է եւ կարող է իր բոլոր որակները կիսել հավաքականի իր թիմակիցների հետ եւ դրանով օգնել հավաքականին հասնել իր նպատակներին։ So this is a real one. Ողջունում եք, բոլորս պայմանավորվել ենք, այո։